Ես պես վերջացնելու։ Չգիտեմ, դեռ դասացուցակը չեմ նայել։ Դասացուցակ։ Ես քեզ լիքը ուրիշ ցուցակներ կարամ տամ։ Արդ, գիտես որ հիմա դեռ չեմ կարող։ Կոնե դպրոցս ավարտեմ։ Ցուցակ որտեղ հասցնել եմ։ Ձևն էլ գիտես։ Իրար հետ գործ կանենք ու լիքը փող կաշխատես։ Էն բիզուց էլ կառանձնանաս։ Արդ, չես ուզում հասկանալ։ Չեմ կարող։ Գիտես։ Այդքան տալի որ դպրոցում սովորել եմ, մի բան եմ հիշ։ Որ չեմ կարա չկա, կա չեմ ուզում։ Ուզում ես որ միշտ իրար հետ լինենք։ Նույն բաների մասին մտածենք, նույն գործով զբաղվենք, հա, ուզում ես։ Դու գիտես որ։ Դե ուրեմն դպրոցը դրադարա ու ամեն ինչ լավ կլինի։ Չեմ կարա։ Սպասի։ Ախր դու ո՞նց չես հասկանում։ Ես քո պատճառով նկատողություն ստացա արդ։ Եթե էլի ստանամ, գիտես ինչ կլինի, արդեն ընդհանրապես բանտ կնստեմ։ Լավ։ Ուրեմն կարաս մեկ-մեկ չգնաս։ Իրար հետ կլինենք գործ կանենք։ Ուշանում եմ։ Դու ես հատուկ դասարանից, անցի առաջ։ Ինչի համար։ Սովքեն են սրանք։ Առաջ արի աղջիկ ջան, դու ես պայուսակը բացի։ Չեմ բացելու։ Արինա, խելոք արա, այն ինչ ասում են։ Իսկ ինչ որ կոնկրետ բան եք ման գալիս, թե կարծես, ինչ որ բան գտնեն, որ կարողանան դրանից կախվել, հաստատ ուրախ կլինեն։ Դու ոնց որ շատ ես լեզվի տալիս։ Եա, բա դուք ինչ եք անում, իբր ինչա ձեր արածը։ Ընդհանրապես ո՞ր բանը ստեն իրավունք տվել։ Այն մարդիկ, որ չեն թողել նստեք, այդ մարդիկ էլ իրավունք են տվել, որ ձեզ մի լավ ստուգեն։ Այս ճիշտ ասած մեծ սիրով կշարունակե ես բովանդակալից դիալոգը, բայց քոնը ստանում ա կլինի, արագ ստուգեք, գնանք։ Ու աշկի ենք, լավ ա, լավ, աշկի ենք, որ հաջորդ անգամ աշկի ընկնողների գրպաններն էլ ենք ստուգելու։ Էհ։ Ա նորմալ ա։ Հա, ոնց որ Չակատար։ Հա։ Ես ինչ ակատար։ Անցեք դասի։ Վերցրեք ծամնը։ Վերցրու։ Անցեք, վերցրեք։ Ինչ ես անում։ Հանագացրեք, բանը։ Ինչ ես անում։ Իսկ ձեզով է իրավունք տվել ստուգել երեխաների պայուսակները։ Լսի հետ քեզ ոչ մեկ իրավունք չի տվել խառնվես մեր գործերի մեջ։ Կարեմ բոլորին հավաքի ու արագ անցեք դասերը։ Եկեք, գնացեք։ Ինկեր Դավիթ, իսկ Օմեգան վերցրել են ու չեն տալիս, կարող եմ իրեն տանել։ Ձեզ գրիշ։ Ենթամին մնում ավտեր։ Լավ, դու գնա արփի, ոչ ինչ, ամեն ինչ լավ կլինի։ Հա, հարցեր կա։ Տիկին Արամյան, ինչ է կատարվում։ Դպրոցը վերածվել է բանտի իմ երեխաները դատապարտվածի։ Լսիր, Դավիթ։ Ա գուցե դուք բացատրեք ինչ է կատարվում։ Դուք եք բերել այդ մարդկանց, ինչքան ասա տևելու։ Լսեք, ընկեր Դավիթ, դուք չեք այդ երեխաներին ազատություն տվողը։ Այդ ծրագիրը ստեղծվել է մեր կազմակերպության կողմից, եւ մենք բոլոր հարցերը պայմանավորվում են դատախազության հետ։ Ընկեր Արամյանի օգնությամբ այստեղ բացվել է հատուկ դասարան եւ դուք նշանակվել եք դասղեկ։ Ուզում եմ հասկանում եք թե այս մեխանիզմում դուք որտեղ եք գտնվում։ Ձեզ թվում է, եթե դուք եք բացել հատուկ դասարանը, ինչ ուզում եք կարող եք անել։ Դավիթ, այլ ելք չկա։ Դուք տեսել եք ինչպես են վերաբերվում ոստիկանները երեխաներին։ Այո, տեսել եմ, բայց տիկին Սեդան դրա հետ որևէ կապ չունի։ Պայուսակներ են վերցրել, ինչ որ բան գտնելու հույսով տիկին Արամյան։ Մի երեխայից էլ կենթանի են վերցրել։ Սա դեռ սկիզբն է։ Ու ինչ ես նշանակում։ Սա նշանակում է, Դավիթ, որ հատուկ դասարանի աշակերտների նկատմամբ այսու հետ վերաբերմունքը այլ է լինելու։ Որովհետև դպրոցական կրթությունը, մանկավարժական մեթոդները չեն բերել բավարար արդյունքի, որին սպասում էինք։
Եվ դրանում թերացել եք նաև դուք, որպես դասղեկ։ Լավ։ Ժողովուրդ պետք է խելոք ունենաք։ Հիմա մենք նենց վիճակում ենք, որ ուրիշ ելք չունենք։ Ինչ ասում եմ պետք է անենք։ Դե հա, չենք էլ կարա ինչ-որ բան ասենք, որովհետև մեկա տարբերակ չկա։ Չէ, դե հիմա ձև չկա, բայց որ մտածենք, չգիտեմ, կարանք նենց անենք, որ դրանց դպրոցից անեն։ Դե մտածի։ Մտածի, ինչ ես մտածելու, ինչ պիտի անես։ Դե գնա մի բան ասա, մի անգամից ձեռքից հետ կվերցրեն ու կտանեն դատարան։ Գիտեք ինչ է ասենց հանգիստ, որովհետև ես սաղ իրանց պատճառով ա։ Ես չեմ հասկանում, քո ուղեղում էլի կարճ մի ասում, հա, աղջիկ։ Աղջիկ ջան, տղերքով խոսում ենք, ինչ ես խառնվում, բլի ինչ խոսաս։ Չէ, խոսա Արինա, եթե ինչ-որ բան գիտի, ինձ թվում ենք բոլորս էլ պետք է իմանանք, չէ։ Որովհետև մեր դասարանից ոմանք չգիտեմ ուր էին գնացել, ու այնտեղ ոստիկանները իրանց բռնել են, ու կատաղած սրանց ուղարկել է ստեղ։ Արինա, սուս մնա, արդեն անիմաստ բաներ ես խոսում։ Չէ, ինչի։ Օրինակ ինձ ահավոր հետաքրքիր է, թե ում պատճառով են որոշել մեզ նեղել։ Սաշ, եթե մի քիչ լավ մտածես, դու ստեղ ոչ խոսալու, ոչ էլ կարծիք հայտնելու իրավունք չունես։ Ահ, այդ դուլը պիտի մաստակես։ Նստեք։ Ինչ ես Դավիթ։ Ինչ են ուզում մեզնից։ Նստի։ Հարցնում եք ինչ են ուզում ձեզանից։ Ուզում են ձեզ վերահսկեն։ Այսինքն։ Այսինքն։ Մեն։ Ուզում են ձեզ ամեն տեղ հսկեն, որովհետև։ Իմ ասած նայելի, մի քանիսի պատճառով բոլորս ենք դուժելու։ Ու ֆերեխեք, օմեգաներ իրենց մոտ է, ու ինքն ինչ մեղք ունի, ես չեմ հասկանում։ Իրանց համար դուք բոլորը նույն եք, բոլորը։ Բայց դուք իրավունք չունեք առանձնանալու։ Հետաքրքիր է։ Բան չասեցի ընկեր Դավիթ, բայց ինչի՞ պիտի մի քանի օկու պատճառով մենք բոլորս պատասխան տանք։ Օրինակներ բերեմ, թե դուք ինչեր եք արել այս ընթացքում։ Յուրաքանչյուր քանի սխալ եք արել, որի համար ձեզ կարող էին մի քանի անգամ առնվազն հեռացնել հատուկ դասարանից։ Հիշենք անցյալը։ Ոչ, մենք դրա իրավունք չունենք։ Եղածը եղած է։ Բա մենք ինչ պիտի անենք, ընկեր Դավիթ։ Իրանք ամեն օր ստեղ են լինելու։ Այո, Մերի։ Պետք է ենթարկվել ու չխախտել Սետայի հետ եղած պայմանավորվածություն։ Պետք է ամեն։ Անցնենք դասին։ Այդ աղեր ջան, ես ինչ եք անում։ Հետ հիմա սա դպրոցա, թե ուղիչ աշխատանքային գաղութ։ Դու դասարան եք փակում, դպրոց եք փակում։ Հա ձեզ։ Սս փակում։ Մեր ուսուցիչներից է։ Մեր լավագույն ուսուցիչներից է Սասունովիչ Մարկոսյանն է։ Արման ջան, իրենք էլ հատուկ դասարանի հարցն են ասել։ Հաճելի է, շատ։ Հա ինձ ինչ հաճելի է, ցավը տանեմ, բայց ինձ ինչ հաճելի է։ Ինչ լավա որ եկել են եղբայր։ Շատ են նեղում են աշակերտները։ Դրանց աշակերտնի ասա էլի եղբայր, դրանք աշակերտ չեն, դրանք տերրորիստներ են եղբայր, տերրորիստներ։ Կերել են այս դպրոցը, կերել են, ցավը տանեմ։ Հաստոնան են կապի վատ են, հա պաղում։ Այ շատ վատ են պաղում, եղբայր շատ վատ են պաղում։ Այ աղջիկ ջան, ի՞նչն են պատահում, երեխա են։ Ի՞նչն են երեխա, քրիշի եղբայր, դու ոնց որ լրիվ երեխա ես։ Ես ասում եմ տերորիստ է, դու ասում ես երեխա է։ Ես իմ աղբերներս է, ցավը տանեմ, եկել են որ դրանց տերորիստական խմբակը քանդու քարավան են, ցավը տանեմ, սոշի լավրանց։ Եթե ինչ-որ ձևով խանգարում եմ, նեղում եմ կամ ինչ-որ վատ բան եք նկատում, կարա՞ք մեզ ասեք։ Եղբայր ջան, այնքան բան են տեսել այս աչքերը, այնքան բան են լսել այս ականջները, այնքան բան կարամ պատմեմ, ցավը տանեմ, պարզ է։ Բայց ամեն դեպքում իմացեք, մենք ստեղ նրա համար չենք, որ իրենց դուրս հանենք։
Լայ, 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 Սիրանի ջան, ես ինչ ես դես դարդոտված նստած, չես իմացել ինչ հրաշկա տեղի ունեցել։ Հետ ինչ հրաշկ, անկեղծ ասաց Մարկոսյան, ոչ տրամադրություն ունեմ, ոչ առողջություն, ինձ համար միևնույն է, ինչ ուզում ա լինի։ Ֆրուկտովի սադ, սպասի բաժակ բերեմ, դու էլ խմի։ Բեր, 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 խմենք, վայելենք այս հրաշկը։ Ես կրասից ելեի, ի կոնսերվանտով 6-6%։ Համբերի այդ տղան, ախ, լիս խմենք, օխայ անենք միան։ Իրա բաժակով էլ տալիս եմ խմի։ Հազիվ, հազիվ հասկացան, որ այդ լակոտներին մի հատ ոստիկան ա պետք։ Կերան էլի խմին, մենք էլ էս հրաշքը խմենք, մի հատ վայելենք։ Քո համար, Սիրանի ջան։ Օխ, այ, այնքան լավն ա, ոնց որ այդ հատուկների դասարանը փակվեր։ Հալավնա։ Բաղ, նարեք եղբայր, ինչ կա։ Ձեր Սիրան, մանանը… Մանանս հիմա ինքնաթիռի մեջ է։ Յա։ Չի ասել երբ ա գալու։ Մանանս գնացել ա սովորի, Նարեկ, սովորելի ա գնացել։ Նարեկ եղբայր, խմես ֆրուկտովի սադ։ Ավելի լավ, ինձ շատ կհասնի։ Այ, Սիրանիկ, Սիրանիկ, ըստ է դարդարը։ Յա։ Ընկեր Կարապետյան, դրանք մեզ չեն ստուգի, չէ՞։ Ոչ, Մելիք, իրեն ձեզ հետ ոչ մի կապ չունեն։ Իրենք ընդհանրապես դպրոցի հետ կապ չունեն, ոչ մեզ հետ, ոչ էլ հատուկների։ Դու հատուկների իրավունքների պաշտպանն ես, թե վարձու փաստաբան։ Իսկ դու։ Ինչ ես։ Պարզո, հերթական նեղվածն ես հատուկ դասարանից։ Հանդարտվեք հլը, ձեզ համար մեկա, որ այստեղ դասա։ Դասը դաս, բայց ես ամեր ամբողջ դպրոցն ա դառնալու հատուկ դասարան։ Մենք ենք մեղավոր, որ ընկերություն ենք անում հետները ու մտածում ենք, թե լավն են։ Ես ձեզ քանի անգամ ասեմ, որ ոստիկանները ձեզ չեն անհանգստացնի, հակառակը, նրանք ձեր անվտանգությունն են ապահովում։ Ինչի եք նրանց վերել, որ մի հատ էլ պաշտպանելու կարիք լիներ։ Ես չգիտեմ իրանց ինչի են վերել, բայց իրանք իմ դասարանին ոչ մի բան չեն կարող անել, որ ինչ-որ մեկն էլ պաշտպանի։ Հետնեց մենք ստեղ հակապ ֆրֆրում ենք, դու պիտի պաշտպանես, հա։ Վերջացրեցինք։ Արշակ, արի գրատախտակի մոտ։ Ինչ է ես անցած դասին եմ պատասխանել։ Այդ ոչ մի կապ չունի, պետք լինի օրը 3 անգամ պետքա պատասխանես, արի գրատախտակի մոտ։ Չեմ սովորել։ Ես կամ ընկեր Կարապետյան։ Արի Տարուտ։ Զգուշ եմ ես։ Հանգիստ։ Տեսնենք, ռադիոն ինչ ասում։ Այախ բեր ինչի անջատեցիր։ Դասը միջացին կլսես։ Ես հերթին ձել ասա արդեն։ Ես կարող եմ որոշել եք պրես կանտրոլ անեք։ Թող աղբեր, թող լսեն միտեղից հայտարարություն լինի, գործ կսեմ, թող եմ ռադիոս տեղից քաշեմ գնա։ Ինչի՞։ Ինչի՞, որն ա։ Եկել եք հացից վայս եկել, հիմա ասում ես ինչի՞։ Այսօր վաղ եմ գործից անելու։ Մի վախեցի։ Մի վախեցի։ Հա, որ դպրոցը սարսափի մեջ եք, բա ու ասում ես մի վախեցի։ Մեն Մարկոսյանի քիչ չեմ քեն կոմից եք գրա տալու։ Գներեք, օմեգային կարող եմ տեսնել։ Բում։ Սովախոզուկիս։ Դե երկար ժամանակ իրեն չեմ տեսել, հաստատ համ ծարավա համ էլ սոված կլինի։ Խնդրում եմ, ճիշտ եք ուրախ։
Աղջիկ ջան, դու դա ասունաց չունես, գնա քեզ համար ավելի կարևոր զբաղում գտիր։ Լը մի րոպե։ Էս ուր։ Այո, ջան, ինքը հատու դասարանի շիթով ենք մեր, թող, թող։ Լավ, գնա։ Իսկ կենթանին չկա, փախավ։ Չի հասկացա, ի՞նչ աստեղ կատարվում, Արփոփ։ Ո՞նց թե փախավ։ Եթե իրան չնեղացնեիք, ինքը հաստատ չէր գնա, հասկացա՞ք։ Ուրեմն իրավունք չկա դուրս գալու, դասի ժամը, ձեռը թող։ Անցի դաս։ Ես ձեզ դատի եմ տալու։ Գնա, ես պեսակ գնում կգտնեմ։ Չես կարող։ Մոռացել ես առաջորդ իրավունքը եկել իմ մոտ։ Եվ նրա դատի եմ տալու, հասկացաք։ Դու աղջիկը չէ՞ որ լաբորատորիայից ծովող խոզուկները գողացել, կենդանիները գողացել ու ինքն է դրանցից մեկն է, չէ՞։ Ո՞նց է ինքնինչ։ Եկա մարդ ես։ Չէ, դու աշկի շատ ես ուզում, այդ հատուկ դասարան եմ գնես։ Օմեգա, այդ ծովախոզուկ ուր կորա։ Օմեգա, Աբելի, արդ է ուր ես այդ խոզ։ Դա հետո։ Հայց տենց էլ ասեցի, ասի դուք շատ էլ հաց ու պանիր պտի ուտեք, խմեք, որ Մարկոսյանի մակարդակին հասնեք, Լարա ջան։ Դավիթ ջան, ի՞նչ է եղել։ Դավիթ։ Դավիթ, մի տեսակ ես։ Իսկ ձեզ դուր է գալիս, ինչ է կատարվում Պահակակետում։ Այո, դուր է գալիս, շատ էլ դուր է գալիս։ Բա մեկը պիտի լինի մեր անվտանգության մասին մտածի, թե ոչ։ Բայց իրականում անհանգստանալու կարիք չկա դա։ Դե, ճիշտ ասում, հսկողություն է, էլի։ Ամեն դեպքում պետք է։ Հասկանում եմ քո վրդովունքը, Դավիթ ջան, բայց երբեմն քո աշակերտները իրենց շատ-շատ վատ են պահում։ Երբեմն, ի՞նչ երբեմն, եղբայր, դրանք կրթվելու, դաստիարակվելու, վերականգնվելու, վերակառուցվելու հնարավորություն չունեն։ Դրանք ուտում են ու խմում են այս դպրոցը, ասել եմ ու կասեմ։ Լավ, ինչ էլ որ ասեն, ինչ էլ որ անեն, դուք անհանգստանալու ոչ մի բան չունեք։ Ձեր երեխեքը հաստատ ոչ մի վատ բան չեն անում։ Այդ մարդկանց ներկայությունը երեխեքին ճնշելու է։ Այո, Սեյդան ասեց, որ սա դեռ ամենը չի, ինչ որ էլի բան կա։ Շատ լավ է, շատ լավ է։ Արփի ինչ է եղել, նստի։ Օմեգայի դպրոցից դուրս են արել։ Հեսա բոլորիս են դպրոցից դուրս հանելու, դու Օմեգայի դարտնես։ Գնելես։ Կարո՞ղ է յոգուրտ ուզես։ Ըհը։ Ապրես։ Գիտես ինչ եմ մտածում։ Ինչ են մարդիկ այսքան վատը։ Ախր ինչ էր արել իմ Օմեգան, որ իրանք դպրոցից դուրս են արել։ Նայի, որ փորձում ես ամեն ինչին լուրջ նայել, էլ ոչ մի լավ բան չես նկատում։ Իսկ դու ո՞նց ես կարողանում համակերպվել։ Ես իմ։ Ես յոգուրտ եմ խմում։ Հենց գտար։ Չէ։ Բայց դու մի մտածեցա մի բան կանենք։ Վիկտը սպասի, բան եմ ասում, Վիկա։ Աբել ժամանակ չունեմ, ասացի։ Դա դեռ ավելի դե ժամանակ եղած ինչա, ժամանակ այսօր կա, վաղը չէ։ Աբել, ես չեմ ուզում, որ մաման մեզ իրար հետ տես։ Հիմա ինչը թե մաման իրար հետ պետքա չտեսնի, ամբողջ օրը պետքա կորես, չէ՞, փախնես ինձանից։ Չէ, խնդրում եմ, ուղղակի մի արի հետևից, որ մաման մեզ տեսնի, երի պետքա կռվենք իրար հետ։ Օ, դե լավ, սպասի, բան ասեմ միա։ Ինչ ես ուզում։ Սիմ, ինչ։
Ինչ ես ուզում ես ասել։ Չհասկացա։ Դու ո՞վ ես։ Չես հասկանում, որ պիտի հետևից չգնաս, ուղղակի չի մտնում։ Լսի, դու կես արա, թե մանկապարտեզի դաստիարակ։ Չանհանգստացնես ես աղջկան, թե չէ իրոք կարող եք ես վերադաստիարակել։ Չէ, ինքը վատ բան չէր անում, այն ուղղակի հետապնդումը։ Ուղղակի ընկեր առնակ, լսի քեզ ինչ եմ ասում, կպի գործերիդ։ Մենք ուսուցչանաց էինք գնում ինքնակ, հա՞։ Հենց նեղացրեց կասես։ Հաջողություն։ Ստեսություն։ Անցի առաջ։ Հայացուշտ եմ այանում ենցնեմ, դու երևի գնամ բուխը։ Բարոնի հետ էլ չես շփվում էր։ Կարանելի սկսեցիր։ Մերի, նեղված ես ինչ-որ բանից, հոյդի քեզ չին ազացրել։ Գիտես չէ, եթե ինքը կամ ինչ-որ մեկը հանկարծ ուզենա քեզ նեղացնի, պետք է գաս ինձ ասես։ Դե ոչ մեկ չի կարող նեղացնի։ Ես այդ պապային էլ եմ ասել լիքը, որ ինձ մենակ իմ հարազատները կարան նեղացնեն։ Դու կարող ես նեղանալ, բայց կան մարդիկ, ովքեր ուզում են քեզ ցավացնեն կամ ուղղակի նեղացնեն։ Որտեղ այդ անտերգիրքը։ Մեր ես չեմ կարող հանգիստ նստան տեղս, իմանալով, որ ինչ-որ մեկը կարող քեզ նեղացնի։ Կարեն, դու չես տեսնում, թե ինչ ա կատարվում։ Դպրոցը քիչ-քիչ բանտի են վերածում, արդեն մեր պայուսակներն են ստուգում։ Իսկ դու ինչերի հետևից ես ընկել։ Որովհետև կան ավելի կարևոր բաներ։ Օրինակ, ինձ ամեն օր տանում են քննիչի մոտ, ու իր դեմքի արտահայտությունից ես հասկանում եմ, որ ինքը ուզում է գարիկ ինքնասպանությունը բարդի իմ վրա։ Հա, դպրոցում այսօր սենց համեր։ Հնարավոր է, որ ավելի խստացնեն։ Հնարավոր է, որ այնքան խստացնեն, որ չկարողանանք ավարտել։ Չընդունվեք մեր ուզած ինստիտուտը։ Բայց այդ ամեն ինչ իմաստ չի ունենա, եթե դու նեղված ես։ Ամեն ինչ լավ է։ Մերի, ես տեսնում եմ, որ նեղված ես։ Տարոնը ոչ մի կապ չունի։ Երևի տան կամ էլ հոր քուրի հետ կապված։ Լավ, ինչ որ է, շտեմ արան այս է։ Քոժը պիտը էջան իշնեին գրքի, քո հայացքը խնդրի չկնեի մտքի։ Կավեր չէ, ինչ արին հետքեն թանում ուրա։ Դե չգիտեմ, այդ խեղճին թվում է, որ կամ ուղակի դուրս են հանել, կամ էլ կորել է։ Այն էլ չգիտի, որ կարող է քացով դուրս շպրտած լինեն։ Հա, չէ, դրանք տենց էլ կանեն, համբալներ։ Սինբադ, ոնց ես։ Հոգես չեն նեղացրել այդ նորեկները։ Սպասես այդ գնա։ Ինչ կա, ոնց ես նա։ Տենց էլ մոռացա արցունեմ մամատենորը, որ այդ ոչի խոսացել, դե որ մեր հետ էր։ Չէ, չխոսաց, ասեց ապրես նան ջան, էլի տենց տարածքներ մտի, պարիսպներ անցիր։ Շատ ես նեղում։ Մյատ ինձ նա, ես նեղող մարդու նման եմ։ Այդ որ իմ տեղը լինի, ինչ կներող էր։ Ինչ են արել։ Դե ինչ-որ մարդկանց եմ բերել, որ մեզ վերահսկեն։ Հեն այն, կեղջ արպի ձերքից տոլող ուզուկին խելեց ինչ է։ Լուրջ ես ասում։ Հենա, դեն ու նանուր պահում ասում, արշան գնացել էր մանգալու, չի գտել դուրս է շպրտել։ Բայց մի րոպ է, ոնց կարեն տենց վանանեն։ Ես մամային պարտադիր կասեմ։ Այ լավ, մամատ ինչ պիտի փոխի, ինքն այդ մարդկանց վեր դրել մեր գլխին։ Անհնար է, մաման կապ չունի։ Մամ։ Չէ, պետք է խոսեմ, մամ, ես, մամ, իմաց ես ինչ են արել։ Երեխեքից ինչ-որ ծովախոսուկ են գողացել, վերցրել են, պահել են, փախցրել են, հետո երեխեքի պայուսակներն են փորփրում, այդ նորմալ է, չէ, դու ինձ ասա, այդ նորմալ է։ Անցիր դասարան։ Բա, որ ասում եմ։ Բայ, Մերիկո ջան, Սիրուն ջան, բարով ես եկել, ցավը տանեմ, ես ինչքան ժամանակ ա, ոչ գալիս ես, ոչ երևում ես, ո՞նց ես Ազիզ ջան։ Լավ, ծյոթ Սիրան, դուք ո՞նց եք։ Լավ եմ, շնորհակալ եմ, ասա տեսնեմ, ինչ ես ուզում, բալես։ Ինձ մի հատ
Ռոշենի լակմի։ Խնդրեմ։ Մենք ունենք սրանից տանը, բայց կոնկրետ այս մեկը չեմ փորձել։ Բա, իհարկե, սա էքսկլյուզիվ է, միայն ես ունեմ, ու քո համար, իմ նախկին գործընկերոջ, իմ սիրուն աղջիկա համար։ Մերսի, ծյոթ սիրան։ Կերանու շարացավը տանեմ։ Բա, որ ասում է ես քո տեղը չի։ Ինչ ա։ Հեչ։ Տղա ջան, արդ, մի հատ էլ քեզ տամ, դու էլ կեր, կեր ուսուս։ Մերսի։ Հեչ, նոր մտա դպրոց ու մուտքի մոտ այդ նոր պահակներին տեսա։ Հասկացա, որ ձեր դասարանի համար են եկել։ Իմ մտքում ուղղակի չի տեղավորվում, դու ինչ գործ ունես իրանց հետ։ Ո՞ւր ես փախնում։ Ես քեզանից փախնեմ։ Ուղղակի սիրտս ցավում է, որ տեսնում եմ այն մարդուն, ում ես 10 տարի ճանաչել եմ, ոնց են վերաբերվում։ Վերաբերվում են նաց, ոնց որ հանցագործի։ Հենց տենց էլ կա, հենց տենց էլ մտածի ու վախեցի։ Կեր, կեր, տղա ջան, կեր, շատ համով է։ Ամենից լավ է։ Այո, առաջնորդի համար ոնց որ թե խնդիրներ չունենք, չէ՞ ձեզ գրիշ։ Ճիշտն ասած, մենք երբ եկել խնդիրներ չենք ունեցել, իսկ ի՞նչ է որ։ Անկեղծ ասած, մի երկու հոգի կան, որ ակտիվ են Աշկենն ընկնում, բայց իրենց չեն կարող մնացածից բարձր դասել, հանգիստ եղեք, գետնին կիչեցնենք։ Իսկ ժամին նայեք։ Չի, գնալու ժամն է։ Դե իհարկե դասերն ավարտվում են։ Դե ավելի լավ որ մեր գործը կավարտվի։ Իսկ մնացածի մասին թող մտածեն ուրիշները։ Եկին սրետա։ Այո, հիմացիք, որ ամնիշ նորմալ է, ինչպես կաղթնե հանգիստեղք։ Լսում եմ, Դավիթ։ Ես չհասցրեցի Սոնա այդ խոսել։ Դու եթե ես թվում է, որ ինչ-որ խոսելով բան կփոխվի, ապա ոչ։ Սա կարգ է և կարգ չի փոխվի։ Եվ մեր ուսուցչիները կխնդրեմ հասկացնենք, որ մենք աշխատում ենք, մեզ խնդրեմ չմիջամտի։ Ուրեմն դուք էլ ձեր հերթին, աշակերտների պայուսակների մեջ մի մտեք։ Դավիթ, ես նորից եմ կրկնում, սա կարգ է, նոր կարգն է, և խնդրում եմ մի խանգարեք մարդկանց աշխատանքը, լավ։ Խնդիր չկա, դուք ձեր կարգով, ես էլ իմ։ Կարելի է, եթե կանչել եք այն թղթերի համար, արդեն… Ուրիշ բանի համար եմ կանչել, Լարիսա, խոսելու բան կա։ Ինչ-որ բան ա եղել։ Իհարկե եղել է։ Եղել և շարունակում է լինել։ Մենք պետք է խոսենք ինչպես մայրը մոր հետ, կինը կնոջ հետ, որոնց երեխաները նույն հնդրի առջև են կանգնած։ Ինչ խնդիր։ Մի խնդիր, որի անունը հատուկ դասարան։ Ես Վիկտորիային շատ հաճախ եմ տեսնում Աբելի հետ։ Քիչ առաջ էլ նանային տեսա Սմբատի հետ։ Դե եթե այդ հատուկ դասարանը չլիներ, մեր երեխաները նոր ոստիկանությունում չէին հայտնվի։ Լարիսա, եվ դու ինչ ես մտադիր անել, ինչպես ես ուզում սա կանխել։ Ես օրինակ չգիտեմ ինչ անել, չգիտեմ։ Ես էլ ամեն օր Վիկային ասում եմ, հեռու մնա նրանցից, հեռու մնա, չի լսում։ Չի լսելու, որովհետև աղջիկներն այն տարիքում են, որ հենց մի բան ասում ես, անմիջապես հակառակ ռեակցիա է տալիս։ Ես անկեղծ քեզ ասեմ, չգիտեմ, թե ինչ եմ անելու և ոնց եմ անելու։ Ախր, ես էլ չգիտեմ, հոգնել եմ անդադ նույն բանը կրկնելուց, անդադ նույնն եմ ասում, այդ Աբելից հեռու մնա։ Լարիսա, Դավիթին որևէ խոսք չասել, հասկացա՞ր։ Մենիկ ջան, ապրես։ Շատ լավ սովորել էիր, կարևոր է հասկանալը։ Մերսի, ամբողջ գիշեր սովորել էինք էր Սարգսյան։ Ապրես։ Մեր գրադարանաց գնամ։ Հա, գնամ գրադարան, աշտեմ մանալը գնեմ, հաց միան տարանցին։ Ոկի։ Վրեն ինչ կայտ, ինչ լավ պատասխանեցիր դասըդ։ Դե լավ, հոգեզնեց լավ չպատասխանեցի։ Գնանք սամ։ Չէ,
Մոտ գնում ենք նանան դասարանը։ Աղջիկների տեսնենք։ Չէ, իրանք մեզ տեսնեն, մի քիչ տրամադրությունները բարձրանան։ Լավ, դես վիդ մի դուք առաջ կնա։ Չիտեն շի։ Բարի արա։ Միոպե։ Հա։ Մեր դուրսը սպասում եմ։ Հիմա ինչ ամեն օր սեղեք լինելու։ Հա, ինչի՞, վախենալու բան ունես։ Այ աղբեր ջան, ես երեխին աննախելու, կամ նա շնորհքով երեխին է, ինչ ես պիտի վախենա։ Ես իմ թե։ Մենք ոչ մեկից էլ չենք վախենում, ուղղակի մարդիկ են շատ տհաճան։ Լավ, կար գնանք։ Գնացեք, գնացեք, սպասում են։ Ովքեր։ Գնացեք, կտեսնեք։ Լավ, երևի պապան արի, քեզ էլ տուն կթողենք։ Դուրս են գալիս։ Ձեզ։ Անունդ։ Մելքունյան Կարեն։ Ինքնը։ Ինչ է եղել։ Ինչ եք անում, արա ձերդ եմ բաց թողեք։ Բայ ձերքդ, դες հասկանում ինչ ենք անում։ Իփա առաջի անգամ ես տեսնում։ Գնո գնաս դից։ Թողեք մի հատ, լգնենք ո։ Թող։ Արի կան։ Լավիս չէ։ Ինչ։ Ինքը բան չի արել։ Գնա մերին վերցու գնա։ Կարեն փախան։ Կարեն։ Էնո չէ։ Վերցու մերին գնա, դու կապ չունես ոչ մի բանի հետ։ Լսում եք, ինքը բան չի արել, ինքը ոչ մի բանի հետ կապ չունի։ Սաղը դել մեղավոր եք, շարժվի արա։ Թող։ Կարեն։ Կարեն ուր են տանում։ Հանգիստ մերի, հանգիստ տեմ։ Հելա հատուկ դասանից ով կա, եկեք ստեր։ Հելա միրոպե ժողովր դուր եք տանում, թողեք հելը։ Նենշի մենակ իրան, սաղիտ էլ տանելու ենք։ Լուրջ ես խոսում։ Հա։ Հելա քանդի է, քանդի շուտ արարա, տղեք հելը բաստո, լավ չեք։ Ես ինչա։ Հանգստացեք էլ է, ապել, բենո ինչ է էլ է։ Ժողովուրդ ներս գնացեք։ Ինչ ես ուշում։ Չէ, միրոք էլ է, ինչ-որ մեկը կարա ինձ բացատրի, դուք ով եք ու ուր եք տանում ես մարդում։ Նենշի մենակ իրան, ասմենք սաղիտ էլ տանելու ենք։ Հա, բայ, դե բրնեք։ Ա Այս ես բոլորը դել կենթարկեք օրենքի։ Հա, նենց չի սրա բացրու ձևերը չգիտեք, ուր է ձեր խաղալիքները, արա։ Ապել հանգստացում։ Ես ինչ եք անում։ Հասկացանք, բայց ես մեզ չի կարելի, քանդեք սա, հանեք։ Ոչինչ, որ հարցակվել էին մեզ վրա։ Ես եմ մրվել, ընկեր Սեդա։ Հանեք ես շխտաները, մենք նման բան չենք պայմանավորվել։ Եկեք։ Ինչ Սեդա, ուզում եմ հասկանամ, ես ո՞վ եմ, ու ես ինչ ներկայացումա։ Այսուհետ այս մեքենայով ձեզ տանելու են տուն և բերելու են դպրոց։ Հիմա նստեք մեքենան, գնացեք, վաղը մնացածը կխոսենք։ Ես սրանց հետ տեղ չեմ գնա։ Ուրեմն ուրիշ տեղ կգնաս։ Եկեք բարձրացեք մեքենան, արագ։ Մերի։ Մերի, արի։ Արգինա, Կարեն, Աբել, արագացրեք։ Ուրախ ասում եմ։ Ասում եմ արագացու, ժողովուրդ, խաղը տեկեք։ Ես հոսպիտալը չեմ գնա։ Այդ համար պատասխան ես տալու։ Լավ էլ կգնաս, ես էլ եմ գնում։ Չարան արդեն պատասխանը տվել ինչ եք։ Մարդը ավելի լավ է հատուկ դասարան չի գնի։ Չէ, Սաշը ստեղ չի դիմանա։ Այսինքն ի սկզբանե սենց չէր։